Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման 1 տարին նշանավորվեց հիշատակի տարբեր միջոցառումներով, աջակցության նոր ծրագրերով։ Ռազմական բազայում հարավային ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովի եւ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար Գենադի Անաշկինի հետ միջոցառումներին մասնակցում են նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Զարուկյանը։ Ստեփանակերտի մերձակայքում ռուսական ռազմական քաղաքի տարածքում հանդիսավոր պայմաններում բացվում է առաջին ուղափառ եկեղեցին։ Сегодня мы открываем этот прекрасный храм. Я хотел бы выразить самые искренние слова благодарности Гагик Николаевич вам. Մենք այսօր բացում ենք հիանալի այս տաճարը, եւ ես ուզում եմ նախ իմ անկեղծ շնորհակալությունը հայտնել ձեզ, Գագիկ Նիկոլայի, քանի որ դուք այս տաճարի կառուցման անմիջական մասնակիցն եք։ Շնորհակալ եմ նաեւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին, Հայաստանում ուղափառ եկեղեցուն ներկայացուցիչներին եւ Լեռնային Ղարաբաղի բոլոր բնակիչներին։ Գագիկ Ծառուկյանը միջոցառումների շրջանակում նաեւ անվանական ծառ է տնկում եկեղեցու հարակից Եղևնիների նորատունկ պուրակում։ Ի նշան երախտիքի եղբայրական ռուս ժողովրդի եւ ի հիշատակ 44-օրյա պատերազմի զոհերի։ Ռուսական ռազմական ավանի տարածքում է նաեւ խաղաղապահի հուշարձանը, ինքնաձիգը ուսին, իսկ գրկում ծաղկեփունջը նվիրող փոքրիկ աղջիկն է։ Հուշարձանի նախատիպը խաղաղապահ առաքելության իրական մասնակից է։ Միջոցառումներն ամփոփվում են մասնակիցների կողմից եւս մեկ անգամ վերահաստատելով հայ-ռուսական դարավոր բարեկամությունը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։